նախագծի գործընկեր Ահնիձորի Ահնիձոր հյուրատուն։ Մի անգամ Իոսիֆ Ստալինը ասել է. «Աշխատել է պետք, այլ ոչ թե միտինգներ անել»։ Մենք միտինգ չենք անում, մենք աշխատում ենք։ Սա մեր ուղին է։ Մեր հյուրը Հայաստանի Հանրապետության Կոմունիստական Կուսակցության Վանաձորի Քաղաքային Կոմիտեի առաջին քարտուղար Անդրանիկ Ղուկասյանն է։ Բարև ձեզ, ընկեր Ղուկասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերը չմերժելու համար։ Մեր հարցազրույցը այսպեսի պարս հարցով սկսեմ, որ շատ հետաքրքրում է մեր հանրությանը։ Կոմունիստական կուսակցությունը կա, թե միայն Վանաձորի գրասենյակն է գործում։ Նախ շնորհակալություն հրավիրման համար, որովհետև մեր համակարգացիները հնարավորություն կունենան լսելու տարբեր տեսակետներ եւ դրանից ելնելով նաեւ հետեւություններ անել իրենց կարծիքը ավելի շատ տարածելու համար։ Իհարկե կա Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, գործում է կոմունիստական կուսակցությունը, միջոցառումներ են անցկացնում, այնպես որ քաղաքական դաշտի այսօրվա այս պասիվության պայմաններում ամենայն դեպս մեր կուսակցությունը հանրության մոտ տեսակետ է ձևավորվել, որ կոմունիստական կուսակցությունը միայն ընտրությունների ժամանակ է իհայտ գալիս, այնուհետև ընդհատակ իր գործունեությունն է ցավալում։ Դա նորից հարցս, այդպես է թե այդպես չէ։ Չէ, իհարկե այդպես չէ, ընդհատակ չենք անցել, ընդհակառակը գործում է Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, ներքին հարցեր կան, ներքին կազմակերպչական հարցեր կան, միջոցառումներ կան, որ անց են կացվում, բյուրոներ, պլենումներ, այնպես որ կա Հայաստանի կոմունիստական կուսակցությունը եւ լինելու է հավերժ։ Այո, ինձ համար օրինակ շատ հետաքրքիր ու ոչ թե զարմանալի էր, այլ հետաքրքիր էր, որ վերջին 2021 թվականի թիմ ընտրությունների ժամանակ դուք էլ մասնակցեցիք ձեր կուսակցությունով, առաջին համարը դուք եք ու բավականին շատ համակիրների բանակ ունեիք։ Սա անհատ որպես, թե ուղղակի հենց գաղափարախոսությունն է կոմունիստական կուսակցության։ Չէ, իհարկե գաղափարախոսությունն է կոմունիստական կուսակցության, ու անհատն էլ իհարկե նշանակություն է, բայց հիմնականում դա կոմունիստական կուսակցության գաղափարախոսությունն է, որովհետև մենք առաջնորդվում ենք կոմունիստական կուսակցության գաղափարախոսությունով, առաջադրվել էի կոմունիստական կուսակցության կողմից, այնպես որ դա քաղաքական միջոցառում էր, ինչպես ինչքան էլ որ ուզում են ներկայացնել ներքին կազմակերպչական ընտրություն, բայց ղեկավարները, ովքեր առաջադրվել էին, նրանք առաջադրվել էին կուսակցությունների կողմից եւ դա քաղաքական ընտրություն էր, ոչ թե ասենք, քաղաքապետի ընտրություն էր, բայց հիմնականում դա քաղաքական ընտրություն էր, որին մասնակցում էին առաջադրված կուսակցությունները։ Ես փոքր պատմական էքսկուրս անեմ 1991 թվականի դեկտեմբերի 26-ին ԽՍՀՄ Գերագույն խորհուրդը որոշում կայացրեց ստեղծել մի կառույց, որ կոչվում է ԱՊՀ, այսինքն անկախ պետությունների համագործակցությունը ստեղծելով փաստացիորեն վերջ դրվեց կոմունիստական կուսակցությանը, մեկ օր առաջ էլ դրանից դեկտեմբերի 25-ին կոմունիստական կուսակցության գլխավոր քարտուղար եւ հենց սովետական միության առաջին եւ վերջին նախագահ Միխայել Գորբաչովը հրաժարական տվեց իր տեղը զիջելով Բորիս Ելցինին։ Ձևավորվեց ԱՊՀ-ն, դարձանք անկախ պետություն, կոմունիստական կուսակցությունը հենց առաջին ընտրությունների ժամանակ իշխանությունից զրկվեց, նաև Հայաստանի Հանրապետությունում։ Սա փոքր պատմական էքսկուրս։ Եվ դրանից հետո կարծես թե կոմունիստական կուսակցությունը նաև Հայաստանի Հանրապետությունում պարակտվեց, բաժանվեցին իսկական կոմունիստներ, ոչ իսկական կոմունիստներ, խոսենք այս ամենից, եւ ձեր տեսլականից արդեն նոր անկախ Հայաստանի Հանրապետությունում որպես կոմունիստական կուսակցության քաղաքային կոմիտեի առաջին քարտուղար, ձեր տեսակետը։ Նախ իհարկե սովետական միության փլուզումից հետո ստեղծվեց ԱՊՀ-ն, անկախ պետությունների համագործակցություն,
որտեղ նույնպես նախկին խորհրդային հանրապետություններն էին եւ միջև այսօր էլ ԱՊՀ-ն գործում է, չնայած կան տարբեր հանրապետություններ, ովքեր դուրս են եկել, բայց հիմնականում գործում է կա ԵԱՏՄ-ն, Եվրազիական տնտեսական միությունը, կա BRICS, որը այսօր ստեղծվել է այդ Չինաստան, Հարավային Աֆրիկա, այնտեղ Հնդկաստան, այնպես որ այդ միությունները ստեղծվում են եւ միությունները ինձ թվում է ավելի շատ այսպես օգուտ է հանրությանը, քանի որ կա եւ տնտեսական եւ քաղաքական եւ տարբեր խնդիրներ։ Ինչ վերաբերում է փլուզման, իհարկե սովետական միությունը փլուզվեց, Հայաստանը անկախացավ այս 30 տարիների ընթացքում, տարբեր ղեկավարներ, տարբեր համարյա մոտեցումներ, երևի թե իշխանություններ, բայց հիմնական մենք տեսնում ենք, որ այն ինչ որ կատարվում է այս 30 տարիների ընթացքում, չի կարելի համեմատել սովետական միության 70 տարիների, որովհետև իսկապես ժողովրդի թե կենսամակարդակը, թե ասենք կրթական, թե տնտեսական, բոլորը բարձրության վրա են, մենք դա տեսել ենք եւ նույնիսկ համեմատելու էլ չի, եթե ուզում են համեմատեն, թող համեմատենք, տեսնեմ, որ շատ մեծ օրինակ տարբերություն կա։ Իհարկե շատ լավ է, որ անկախանում են, շատ լավ է, որ անկախ պետություն են դառնում, բայց այդ անկախ պետությունը նաև պետք է ինչ-որ չափով պաշտպանել։ Ինձ թվում է, որ սովետական միության ժամանակ Հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետություն ավելի շատ անկախ էր, քան թե հիմա 90-ական թվականներից անկախության այս գաղափարը, վեգ գաղափարը, որ այսպես տարածում են ամբողջ ժողովրդի մեջ, որ անկախություն։ Հիմա իսկ մենք հիմա տեսնում ենք, թե ինչ բերեց նաև իշխանությունների այն քայլերը, այդ անկախություն այսօրվա իրավիճակում։ Կային նաև Արցախի հարց էստեղ, որը որ տարիների ընթացքում պահպանվեց, բայց տեսանք, որ 18 թվականից այսքան արդեն ուրիշ իրականություն է, մի ուրիշ իրադրություն է, իհարկե սա բոլորը այսօրվա իշխանությունների մեղքով։ Այդ ամենը հասկանալի է, ընկեր Ղուկասյան, այսպես գնանք, ինչը չի այսօր այնպես արվում Հայաստանի Հանրապետությունում, այ եթե դուք լինեիք իշխանության, ինչ է կփոխեիք, ինչ կանեիք, ոնց կոնկրետ Հայաստանի Հանրապետությունը։ Նախ դիվանագիտությունը իր տեղում չի, քաղաքական, տնտեսական, սոցիալական փոփոխությունները, եւ ամենակարևորը, որ լավ թե վատ, ամենայն դեպս մինչեւ 18 թվականը ունենք Ռուսաստանի հետ նորմալ հարաբերություններ։ Սա մեր եւ մեր ժողովրդի ամենագլխավոր կետն է, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է լինեն ամենաբարձր մակարդակում։ Հանրության կներեք, ընդհատում եմ, հանրության մեծ մասն է գտնում է, որ հենց ամենամեծ պատուհասը դա Ռուսաստան։ Ուրեմն հանրության մեծ մասը դա չի գտնում, հանրության մեծ մասին, ուրեմն 2018 թվականին սկսեցին հակառուսական տրամադրություններ ստեղծել, որի փրթե բոլոր իրենց այդ ցախողումների մեջ, այսօրվա իշխանությունների ցախողումների մեջ, սկզբից մեղավոր էին նախկինները, հետո մեղավոր էր Ռուսաստանը, հետո մեղավոր էր ՀԱՊԿ-ը, հետո հիմա էլ մեղավոր է Ռուսաստանը, բանը Բելարուսիայի նախագահ Լուկաշենկոն։ Այսինքն բոլոր ցախողումները իրանց մեջ իշխանությունները չեն գտնում, որպեսի ուղեն։ Այսինքն ամբողջ ինչ որ մի ցախողում բարթում են մեկի վրա, ու դա հերթականությամբ էսպես գալիս է։ Հիմա դուք նախկին եք, թե ներկա։ Շատ շատ հետաքրքիր։ Ես այն եմ, ինչ որ այսօր կամ կոմունիստական կուսակցության։ Կոմունիստական կուսակցության հիմա նախկին ներկա չի կարելի մարդկանց բաժանել, ներկաների, նախկինների, չգիտեմ, սևերի, սպիտակերի, վերջը հայը հայ է, ուրեմն արցախցին արցախցին է, չգիտեմ, ամերիկացին ամերիկացի է, մոլդովացին մոլդովացի է։ Հիմա բաժանել նախկինների, բայց սա ես ասեմ, սա մի տունավոր ծրագիր է, որը ներկրված է հենց արևմուտքից։ Եթե ընթացքում խոսակցությունը գնա ավելի գլոբալ ձևով, միջազգային բաներ, ես դրանք բոլորը կներկայացնեմ, եթե պետքա հիմա ներկայացնեմ։ Ցանկությունը ձերն է, խոսենք այ ձեր տեսլականի մասին։ Այ խոսեցինք, ինչ չի այնպես արվում, որ կցանկանայիք այլ լինեիք իշխանության, ինչ կանեիք, դուք նշեցիք մի քանի կետեր։ Նախ առաջերտը կադրերի հարցն է, որը որ այսօր շատ այսպես շատ վատ վիճակում է, եւ այդ կադրային քաղաքականությունը 18 թվականից էսկոմ գտնում ամենացածր մակարդակի վրա։
Որովհետև երբ որ մենք տեսնում ենք, որ դիվանագիտություն այսօր խոսում են դիվանագիտության մասին, ինչ որ բանակցությունների մասին, բայց մի հատ տեսեք ովքեր են բանակցում, մի հատ տեսեք այդ մարդկանց անցյալը, եւ հետո կտեսնենք նաեւ ինչի է այս վիճակում այսօր Հայաստանի դիվանագիտական այդ քաղաքականությունը։ Դրա համար էլ այսօր ով ինչ ուզում է, ով ոնց ուզում է, պարտադրում է, ասում է, մեր իշխանություններն էլ գլուխները կախարած ոնց որ և լսում են, և կատարում են, բայց բացական առումով էլի, ոչ թե դրական առումով։ Դրա մասին ես մի քիչ հետո ավելի երևի մանրամասը կխոսեմ, էլի։ Խնդրեմ։ Այ ստացվեց այնպես, որ 90-ականներին նաև սեփականաշնորհման գործընթաց տեղի ունեցավ, դուք ձեր հարցազրույցներում տարբեր հետևելով ձեր գործնեությանը բազմից ասել եք, որ մենք միայն մեր աշխատանքով, մեր այսպես այն հսկաներով գիգանտ գործարաններով կարող ենք փոխել Հայաստանի ողջ իր այսօրվա վիճակը։ Դեռ այն ժամանակ պատերազմ չկար, ցավոք սրտի 2020-ին տեղի ունեցավ պատերազմը, և հիմա ինչպես պիտի այս ամենի վրա, արդեն սեփականատերեր կան խոշոր հիմնարկների, գործարանների մեծ մասը քանդվել է, ոմանք քանդել են, ոմանք այդպես բացի թողի վիճակում է, այ ինչպես պիտի անեք այդ ամենը։ Նախ առաջերդին իհարկե 90-ական թվականներ է սեփականաշնորհման գործընթացը լրիվ տապալվեց, որովհետև եթե մինչև այսօր գոնե այդ գործարանները մնային, էլ ինչ-որ ձևով շատ հնարավոր էր, որ միգուցե նաև աշխատեին, բայց այստեղ ես ուզում եմ բերեմ 90-ական թվականներ, ինչի գործարանները, ասենք, սեփականաշնորհվեցին, թալանվեցին, այսօր էլ կան գործարաններ, որոնք նույնիսկ թալանված վիճակում են, և չի օգտագործվում, բայց սեփականաշնորհվածը։ Դա ես ուզում եմ նշել, որ դա եղել է և այսօր էլ կա, արևմուտքի ծրագիրն է, նախկին խորհրդային հանրապետությունների ռեսուրսները լրիվ հավասարացնել ձերոյ, որպեսզի չփորձեն վերականգնել, այ օրինակ Ռուսաստանի հետ միություն կազմել, ավելի հզորանալ, դրա համար այսօր այդ 90-ական թվականներից գալիս է այդ փոշիացման գործընթացը և այսօր կատարվում է։ Եթե մենք հիմա վերցնում ենք ոչ միայն Հայաստանը, եթե նայենք հանրապետությունները բոլոր, նույն գործընթացը ոնց որ ինչ-որ մի տեղից մի ծրագիր է, որը որ բերում են և հրամցնում են ժողովրդին, իշխանություններին, իրենց սրտի իշխանություններին։ Նույն ծրագիրը կար այս ազգակործան, ես սենց կասեմ, ազգակործան ծրագիրը կար Վրաստանում, ազգակործան ծրագիրը կար նույն ծրագիրը արևմուտքի կողմից Ուկրաինայում, այսօր նույն ծրագիրը զուգահեռաբար իմիջիայլոց, եթե ուշադիր նայենք քաղաքական գործընթացներին, Մոլդավիայում և Հայաստանում։ Այսինքն պարտադրում են, որ ինչ-որ բաներ անել, ինչ-որ բաներ, և խոստանում են, որ կմտնեք Եվրամիություն, կմտնեք, չգիտեմ, ՆԱՏՕ, ձեզ համար ամեն ինչ լավ կլինի, արևմուտքի համար այստեղ ժողովուրդներ գոյություն չունեն, նամանավանդ սովետական միության տարածաշրջանում։ Այստեղ պետք է որպեսի ազատ տարածք լինի, առանց բնակեցման ժողովրդի, որպեսի Ռուսաստանի հետ ոչ մի կապ չունեն։ Եվ այսօր, չգիտեմ, միամտաբար, թե միտումնավոր 2018 թվականից նաև Հայաստանում սկսվեց այդ գործընթացը։ Միջև այդ չէր արվում։ Իհարկե, միջև այդ գոնե ասենք ինչ-որ ձևով Ռուսաստանի հետ հարաբերություններ կային։ Այսինքն Ռուսաստանը ինչ ասում էր այստեղ։ Ռուսաստան, չէ, ոչ թե Ռուսաստանն ասում էր, բայց եթե ասենք Ռուսաստանն էլ ասի և ինչ-որ ասենք նորմալ դրական գործընթացներ գնան, ես դա դրական եմ ընդունում։ Այսինքն թեկուզ երբ որ արևմուտքը ասի ինչ որ մի հատ դրական գործընթաց գնա, մենք բոլորս դրական կընդունենք, չենք ասի օրինակ էս, եթե դրականան չի ասես բացական է, էլի, բայց երբ որ գործընթացները տեսնում ես, այսօր փաստորեն Վրաստանը ինքը 10-նականի տարի արդեն 2008-ին այնտեղ պատերազմը հրահարվեց Սաակաշվիլու կողմից, 17 տարի հետո նոր հասկացան, թե ինչ ա նշանակում ՆԱՏՕ, ինչ ա նշանակում արևմուտք։ Եթե այսօր դուք տեսնեք Վրաստանի իշխանությունների գործողությունները, իհարկե իրանք տեսան, որ այն ինչ որ խոստանում էին, ընդհակառակը չէր, նույնիսկ տարածքներ կորցրեցին, այդ նույն ծրագիրը ցավոք սրտի այսօր Հայաստանը գնում է 2008 թվականի Վրաստանի ճանապարհով, ինչ ամես հիմա 17 տարի է անհրաժեշտ, որ մեր իշխանությունները հասկանան, որ իրանց և ժողովրդի, և Հայաստանի գլխին սևամպեր են կուտակում։ Դա հիմա այդ նույն չհասկացան Ուկրաինայում, մի հատ կլոունի բերել էին, դրել էին նախագահ այսօր, այդ կլոունն այսօր ամբողջ Ուկրաինան քանդեց։ Ընկեր Ղուկասյան, նույնը նաև եղավ Վրաստանի Սաակաշվիլու բան ուրեմն, իսկ Արցախի պարագայում
Արցախի պարագայում ես գտնում եմ, որ Ռուսաստանը պատժեց մեզ։ Չէ, իհարկե, Ռուսաստանը մեզ ոչ մի անգամ չի պատժել։ Օգնեց մեզ։ Արցախի պարագայում, եթե իշխանությունները մի քիչ խելոք լնեին, միգուցե ավելի ուրիշ գործընթացներ գնային, որովհետև ես ասում եմ 2018 թվականից արդեն հակառուսական տրամադրությունները աստիճանաբար հասարակության մեջ բարձրանում են։ Իսկ դա նշանակում է, որ եթե դու հասարակության մեջ հակառուսական տրամադրություններ ստանում, նաև դա պետք է ինչ-որ ձևով ոչ թե պատժելու գործով, այլ միգուցե նաև օգնելու գործով ինչ-որ բան այն ուղղությամբ չգնաս, որը որ պետք է գնար։ Բայց այստեղ Ռուսաստանի մեղքը չկար, ես ասեմ, որ միգուցե այս Արցախի հանձնման, ես հիմա մի հատ կարևոր բան կասեմ, դա երևի շատ կարևոր է, էլի։ Միգուցե Արցախի այն գործընթացը, որ անցյալ տարի եղավ, միգուցե դա փորձեր արում անել 2020 թվականի պատերազմի ժամանակ, երբ որ արդեն հանձնվում էր, բան չէր մնացել Ստեփանակերտը վերցնելու, Ռուսաստանը զորքեր մցրեց Ստեփանակերտ, փորձում էր փրկել Արցախը, միգուցե այդ ժամանակ էր ծրագրավորված, չստացվեց, Ռուսաստանը խաղապահ ուժեր մցրեց, և այդ ծրագիրը իրականացրեցին 2023 թվականի։ Ինչ անի Ռուսաստանը, երբ Հայաստանի ղեկավարը 2022 թվականի Պրագայում գնում է ստորագրում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ընդունում է Արցախը այդ կազմի մեջ, ինչ անի Ռուսաստանը։ Ռուսաստանը ասում է, ձեր ղեկավարը ընդունել է, ընդունեց այդ փաստը, ստորագրեց, հիմա ես ինչ գար էստեղ պատերազմն է Ռուսաստանը։ Ներկայացվում է հետևյալ կերպ, որ ստեղծվեց պայմաններ, որ այլընտրանք այլևս չկար։ Այդ պայմանները ստեղծեցին Հայաստանի իշխանությունները, Հայաստանի իշխանությունների մեղքով, ես մեկ էլ մի բան ասեմ, որ երևի թե բոլորս էլ համաձայն կլինենք, որ ամեն մի իշխանություն պատասխանատու է իր ժամանակահատվածի, ժամանակաշրջանի տարիների համար։ Եր Լևոն Տեր-Պետրոսյան, կոմունիստական կուսակցությունը իր ժամանակաշրջանի տարիների համար, ՀՀՇ-ն Լևոն Տեր-Պետրոսյանը իր ժամանակահատվածի, Ռոբերտ Քոչարյանը իր, Սերժ Սարգսյանը իր, Նիկոլ Փաշինյանը իր, և բոլորը պետք է պատասխանատվություն կրեն իրենց ժամանակահատվածում, իրենց ղեկավարման տարիների համար։ Չի կարելի ամբողջ պատասխանատվությունը գցել ասել նախկին, հասկացանք, մի տարի, երկու տարի, երեք տարի, նախկինները, բայց վերջնական այդ պայմանավորվածությունը ստորագրությունով է, չէ՞։ Ով ստորագրեց, որ Արցախը Ադրբեջանի կազմում ընդունում է տարածքային ամբողջականությունը։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը։ Իհարկե այսօրվա իշխանությունները։ Դրա համար պետք չի, եթե պատասխանատվություն ես վերցնում, ինչ-որ գնում ես ստորագրել, նաև տղամարդ եղիր, հայտարարի, որ ես այսպես եմ անում, ժողովուրդն էլ կհասկանա, եւ ոչ թե մեղադրես Ռուսաստանին, մեղադրես ՀԱՊԿ-ին, մեղադրես, չգիտեմ, ԵԱՏՄ-ին, մեղադրես այնտեղ Բելարուսիայի Լուկաշենկոին, ասես նրանք են մեղավոր, նրանք են, դուք եք հայտարարում, դուք եք ամբողջ օրը հայտարարություններով դուրս գալիս հայտարարում, հետո չգիտեք դրատակից ոնց դուրս գաքից, դրան արդեն պատասխանում են Ռուսաստանից նույնիսկ ձևով։ Ես ոչ մեկի ջրաղացին չեմ ուզում ջուր լցնել, այ հենց սովետական միությունն է 1921 թվականին բյուրոյի որոշմամբ Արցախը տվեց Ադրբեջան։ Նույնտեղ էլ գործընթացներ կային, հասկանալ են եղան գործընթացներ, միջև այդ Կարսի և Մոսկվայի պայմանագրերի արանքում նաև Հայաստանում գործընթացներ եղան, որտեղ հարցը լուծվում էր արդեն, բայց այստեղ ապստամբություն բարձրացվեց, և դրա այդ իսկ պատճառով նաև այդ ձևով Ղարաբաղի հարցը ինչ-որ լուծվեց։ Բայց ինչու այս ամենը ասեցի, դուք կարծում եք, որ պատմությունը կրկնվում է, այ հենց դուք նշեցիք, որ այստեղ էլ ապստամբություն տեղի ունեցավ, առաջին հանրապետություն, դարձյալ Ռուսաստանը մեզ պատժելու համար այդ ամեն ինչը։ Գիտեք, եթե անցնենք պատմությունների, ասենք, հիմական չանցնենք, կարճ ձևակերպեմ, չանցնենք պատմությանը, դուք ընդունում եք, որ նաև եղել է սխալներ ձեր կողմից, խոսքը ոչ թե ձեր անձի, այլ կոմունիստական։ Գիտեք ինչ, ամեն իշխանությունների ժամանակ այս սխալներ լինում են, բայց եթե այդ սխալները չի անդրադառնում ժողովրդի կենսամակարդակի, պետության նաև անվտանգության վրա, իհարկե լինում են նաև սխալներ, բայց այն սխալները, որ տեղի ունենում այսօր, երբ որ արդեն Արցախը չկա, երբ որ Հայաստանը վտանգված է այսօր, ամբողջ շատ ներողություն, ամբողջ աշխարհը, պետությունները, ղեկավարները հանդիպում են իրար հետ, քննարկում են, երկիրը արդեն մոտ է երրորդ համաշխարհային պատերազմին, մեր ղեկավարները, չգիտես, կեցը հեծանի, հետո
Հետո դրանով արտաքին քաղաքականությունն է որոշվում, այսինքն այստեղ ուրիշ միտում եմ տենում, ուղղակի զբաղեցնել հասարակությանը, որ չմտածի այդ, ինչ որ խաղաղություն են ուզում Ադրբեջանի հետ, խաղաղություն են ուզում Թուրքիայի հետ, եւ ատոմակայանն է փորձում փակվի, ես ինչքանով որ հասկանում եմ, բայց այդ ատոմակայանը հենց այնպես չի կառուցվել, չէ, Թուրքիայի սահմանի մոտ։ Սա պետք է նաեւ գիտակցեն այսօրվա իշխանությունները։ Չի կարելի այսօր գնալ այս պայմաններում ինչ-որ խաղաղության պայմանագիր ստորագրել։ Միգուցե հետագայում հնարավոր լինի ինչ-ինչ գործընթացներում այդ պայմանագիրը կնքել, բայց այսօր, երբ որ Հայաստանի սահմանները, ասենք, Հայաստանի տարածքի մի մասը Ադրբեջանի ձեռքին է, երբ որ ասենք Արցախը այսօր լրիվ դատարկված, այսօր գնալ ինչ-որ խաղաղության պայմանագիր կնքել, սա նաև ես մի բան եմ ասեմ, այստեղ ուրիշ խնդիր նաև կա, ինձ թվում է, որ երբ որ Եվրամիության կազմի մեջ հայտ ես ներկայացնում կամ ՆԱՏՕ-ի կազմի մեջ հայտ ես ներկայացնում, պետք է նաև անպայման այդ պետություն տարածքային ոչ մի խնդիրներ չունենա։ Խաղի կանոններն են այդպես համապատասխան։ Հիմա դուք տեսեք, Վրաստանը, Սաակաշվիլին փորձեց ուրեմն հարավային Օսիան եւ Աբխազիան, այնտեղ ինչ որ պատերազմ հրահարել, որպեսզի վերցնի եւ տարածքային խնդիրներ ինքը չունենա մտնելով ՆԱՏՕ եւ Եվրասիայով, չստացվեց։ Նույնը փորձեց անել Ուկրաինան, որպեսզի լուծի իր տարածքային խնդիրները եւ մտնի ՆԱՏՕ եւ Եվրոմետ։ Ուկրաինան հարձակվեց Ռուսաստանի վրա։ Չէ, հիմա ես դրա մասին եմ ասում։ Մոլդովիայում այսօր Պրեդնիստրովիայի խնդիր կա, Գագաուզիայի խնդիր կա, հիմա փորձում են այնտեղ հարցը լուծել եւ մտնեն ՆԱՏՕ եւ Եվրամիություն, այնտեղ հանրաքվեա լինելու Մոլդովիայում։ Հիմա ես չեմ ուզում այստեղ Հայաստանի իշխանությունների ինչ որ մեղադրանքներ, բայց ինձ թվում է, որ նաեւ փորձը արվում Արցախի հարցը ինչ որ մի ձևով լուծեցին, հիմա ասում է, եկեք սահմանները գծենք, հաստատենք միջազգայինորեն ճանաչված, եւ դրանից հետո արդեն իրանց թվում է, իրանք կարող են հայտ ներկայացնել Եվրամիության, չի եղնելու, չեն ընդունելու, Վրաստանի 2008 թվականից հայտը ներկայացված է, եւ միջով այսօր Վրաստանը ոչ ՆԱՏՕ-ում է, ոչ էլ Եվրամիությունում է, եւ ինչա կատարում, պատերազմը հրարեցին, այսօր Վրաստանի իշխանությունները եւ վրա ժողովուրդը հասկացավ ուր են տանում իրենց երկիրը, այսինքն տանում են, որ պարս Վրաստանի վարչապետը հայտարարում է, որ Վրաստանը տանում են կործանման, դրա համար մենք հոխում ենք երևի թե մեր քաղաքական ուղղությունը, առիթ կունենանք ավելի մանրամասն ու հանգամանալից վիճաբանելու, նաև ինչու՞ չէ, բայց մի բան եմ ասեմ, կներեք, դուք որ ասեցիք Ռուսաստանը հարձակվեց Ուկրաինայի վրա, այստեղ հարցակվելու այս բառը մի քիչ ավելի լավ գործողություններ ցավալի, ուրիշ, չէ, ուրիշ ուղություններ տանենք, ասենք այդ սպեցիալնի վայնա օպերացիա, հա, հատուկ գործողություններ 2021 թվականի դեկտեմբերին Ռուսաստանը բաց նամակով դիմեց ՆԱՏՕ-ին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որ Ուկրաինան լինելու է չեզոք պետություն, որպես իր սահմանակից, և չի մտնելու, ասենք, ՆԱՏՕ-ի կազմի մեջ։ Երկու անգամ Պուտինը նամակ ուղարկեց, որպեսզի պատասխանեն, չպատասխանեցի։ Ավելին փորձ է, որ ասում ենք հարցակվելու, եթե հիմա ամբողջ ՆԱՏՕ-ն կարճ ասեմ, երկու անկախ պետություն, Ուկրաինա եւ Ռուսաստան։ Հա, Ռուսաստանի Դաշնություն։ Մի պետությունը, այսինքն մի գնա այստեղ, այնտեղ դու ինձ վնաս ես տալիս, եւ եթե գնաս այնտեղ, ես քու դեմ հատուկ գործողություններ կանեմ, ճիշտ է թե սխալ, կարճ կարճ ասեմ, այստեղ երկու հզոր գերտերությունների պայքարա գնում Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, ինչու՞ չէ, նաև Չինաստանի, դրա համար եկեք, դա ձեր ասած ավելի գլոբալ հարցն է, որպեսի այսպես լավատեսական նոտայով ավարտենք մեր հաղորդումը, արչևում կոմունիստական կուսակցության համար հոկտեմբերյան մեծ հեղափոխության տոնախմբություններն են։ Ինչ կմաղթեք ձեր կուսակից ընկերներին, բոլորին։ Հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունը շատ մեծ շուկով նշվել է, այսօր էլ միջոցառումներ են անցկացվում, ես կմաղթեմ մեր կոմունիստներին այդ ամուր գաղափարախոսությունը, որ կա, պաշտպանվի այդ ամուր գաղափարախոսությունը, մեր երկրին ես ցանկանում եմ, որպեսի իսկապես ունենանք
հզոր ղեկավարներ, ունենանք հզոր պետություն, որպեսի մեր այդ հաշվի նստեն, մեզ իսկապես այդ բանակցությունները չգնա այնպես, որ ոնց ասեմ, թույլի տեղ դնեն, դրա համար մեզ պետք է հզոր պետություն, նաև կոմունիստական կուսակցությունը պատրաստա ամեն կերպ օգնելու, կոմունիստական կուսակցությունը իր բարձրության վրա է, իր անդամներով, իր գաղափարախոսությամբ, եւ միակ ես ձեզ ասեմ, որ վերջի հաշվով սոցիալիզմն է, որ փրկելու է այս ամբողջ երկիրը։ Շնորհակալություն, ես էլ իմ կողմից ավելացնեմ, պրոլետարներ բոլոր երկրների միացեք, սա մեր ուղին է, մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության կոմունիստական կուսակցության Վանաձորի կոմիտեի առաջին քարտուղար Անդրանիկ Ղուկասյանը, կհանդիպենք եթերում առայժմ։ Նախագծի գործընկեր Ահնիձորի Ահնիձոր հյուրատունը։